հարց միտքեմը ձնավ լոլ պրոջեկտը, նկարել մարդիկ, երբ գուշտ ու գուրգը խնդան, ներգայացնել այդ հրաշք վահը, երբ անցը անգաշգանտ է։ Մտածեցինք, որ թիմանկարներու շարքեն ավելի գրնանք ընել։ Համադեղենք մեծ ստիվով անհատներ, անոնք որոնք կուզեն դեսնել աշխարը ուրիշ ձևով։ LOL project-ը բարձաբես հաջելի է եւ այս պատճառով գսիրենք այս ծրագիրը։ Այսօր հազարավոր մարդիկ, որոնք կայցել են Facebook-ի այգայքը եւ իրենց մտածումները գարցանակրեն այս բադի էջին վրա, Facebook-ի գործազողներեն ամենեն աշխուշ բարեկամներն են, հրաշալի են։ Հրաշալի եք, շնորհակալություն կհայտնենք ձեր աջակցության համար։ Որոշեցինք ավելի հերու երթալ եւ ստեղծել թեմա, որ համաշխարային արձական կունենա։ Գուզենք այս ծրագիրը, LOL project-ը, իջեցնել փողոց, մեծ մայրաքաղաքի մեջ, Փարիզ։ Պիտի ստեղծենք I LOL Paris։ Այդպես էլ, որ մեկ շաբթվա մեջ Փարիզապնակները եւ այցելուները մասնակցին հադուկ փորձիմը, որուն աշխարի հերավոր անգյուններեն ամեն անց գարենա մասնակցիլ։ Հետևեցեք մեզ, խոսեցեք ձեր շուրջը։ Շնորհակալություն։